44 եւ Մորիկոն են խաղում 98 համարով, Նոան գրողում է, Տուգանային հրապարակում են, փոխանցում է հետևում, արված կլինի թե ոչ, Բենիկ Հովանիսյանն է արվածում, փակում են Արարատի ֆուտբոլիստները արվածը եւս մեկ արված, երկար է պատրաստվում Յուրի 4 համարը, բավականին բարձր եւ հեռուն է դեռ Մորից Մոնրո Արարատն է նետում բարձրից, ոչ ոքի չհաջողվեց հարվածել, հեռահար հարվածի փորձ շատ բարձրից փոխանցում, Տուգանային հրապարակ հարվածել հետևեց, արծում եմ հենց բավականին պետք կգա Գունկոյին, բարձրից փոխանցում է հետևում հարված, վտանգավոր է գրողում Արարատը, հարված Նենադովիչն է հարվածում, Մոնրո Արարատ փոխանցում էր կատարում Արարատը, հարված կլինի, եղավ եւ գոլ, փայլուն գրող Նոայի կատարմամբ, ով է դառնում գոլեղինակ Արտյոմ Սիմոնյանը, գերազանց արեց ամեն ինչ Նոան մեկ շնչով, կարծում եմ շոկի մեջ էին Արարատի ֆուտբոլիստները, չէին սպասում, որ այսպես կարող է պատասխանել Նոան, գրեթե ոչինչից, տեսեք, ոչինչ չկար, Մոնրո Արարատը ինչպես պայքարեց առաջին գնդակի համար, այստեղ արդեն հեռացնում է Արարատի ֆուտբոլիստը, տեսեք որտեղից եկավ Արտյոմ Սիմոնյանը, ընդունեց եւ անմիջապես հարվածեց, փայլուն էր ամեն ինչ, գերազանց 1-0, հյուրերը հաշվի մեջ առաջ են անցնում, նկատեք ինչ է անում Արտյոմ Սիմոնյանը, գերազանց արեց ամեն ինչ, եւս մեկ անգամ բրավո Արտյոմ, ճանաչում պայքարել մինչև վերջ, տեսեք տարավ դեպի աջ եւ հակառակ ուղությամ գնդակն ուղարկեց, փոխանցում, Տուգանային հրապարակ, ի վերջո հարված կլինի թե ոչ, սպիչկան հարվածեց, ձեռքով խաղեր ցույց տալիս, չկա ցույց է համաձայն չէ նրա այդ Նիկ Նալբանդյանը, գնդակը կկախի ամենայն հավանականությամբ Տուգանային հրապարակ, չստացվեց, բայց վատ փոխանցում չէր Էրրվից նորից հարված, հրապարակ դուրս են բերում գնդակը դաշտի տերերը, եւս մեկ հարված, վատ փոխանցում չէր, եւս մեկ փորձ Սպետարու, անցկացրեց գնդակը Դանուս Սպետկոն է, չկա 11 մետրանոց հարված, թույլ էր հարված, Հովանիսյան փոխանցում, բայց մոտակա ժումի առաջ մտավ Տուգանային հրապարակ, պահեց գնդակը, փոխանցում, հարված Մայրովիչ, Ումաչեզրով Մայրովիչ փոխանցում, կլիկը հետևի թե ոչ, իր վրա վերցեց խա Սիմոնյան եւ փրկում է Խուան Բրավոն դատարկ դարպասից, այսպես շրջադարձ հարվածով դուրս է բերում, 3 միավոր չտանի հանրապետականից, Սիմոնյանն է խլում կենտրոնով, շարժում առաջ Էլիստանո, լավ հնարավորություն է եւ տեսեք Սպետարո կախում է գնդակը, Տուգանային հրապարակ, դարպասածողը թե Վսևոլոդ Երմակ, փոխանցում Երմակով, վաս է թողնում գնդակը, Վսևոլոդ Երմակովը դուրս էր անցել այն, Ստանոևիչը բարձից փոխանցում, բարձից առաջ Մայրովիչ, արագ գրող է զարգացնում Նոան, Տուգանային հրապարակում է Մաքսիմ Մայրովիչը եւ Սիմոնյան արվածում է Արտյոմ, այ արագ հակագրող հեշտությամբ է Նոան դուրս գալիս կիսադաշտից, տեսնենք ինչ է անելու Միգել եւ տեսեք քիչ ուժեր է օգտագործում Արարատը գրոհելիս, խաղից դուրս վիճակ չկար այստեղ, 11 մետրանոցի մասին էլ խոսք, Բենիկ Հովան, ոչ, Մայրովիչն է գնդակով, բարձրից առաջ Բադոյան, մեկ հպումով Նենադովիչ եւ գոլ, մեկին Նենադովիչ, Տուգանային հրապարակում է Ուրոշ Նենադովիչը, փոխանցում, Տուգանային հրապարակ, հարված էր